Նոր հարկային օրենսգրքի նոր նախագծում գոնե ընդհացակարգելով մենք կարծես այդպես չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց հեղափոխական փոփոխություն չենք ուզում, չեն կարել կարծես դեռ։ Եվ երկրորդ հարցս, որ կուզեի տալ, միանգամից բոլոր հարցերը տամ, թե հա ձեզ ինչպես է հարմար։ Թե բոլորին միանգամից հնարավոր է պատասխանել։ Շատ լավ։ Երկրորդ հարցս վերաբերում է մենաշնորային դաշտի, այսպես ասած, հնարավորինս վերացմանը, որովհետև սա այն հիմնական կարելի ասել առաջընթացն է, որ մենք ըստ էության իսկապես ունեցել ենք եւ ռեալ փոփոխություն ենք ունեցել այս դաշտում, բայց որքանով դա անշրջելի է, այսինքն որքանով իսկապես այնտեղ մեխանիզմներն են ներդրվել անշրջելի դարձնելու, եւ օրինակ ասենք հիմա բանանի օրինակը բերեմ, հայկի մենաշնորն է դա, բայց ես բերեմ բանանը, դա թեմա, այո թեմա, դե բայց բանանը հատկապես, բանանը առաջին մի քանի ամիսներին իսկապես բավական նվազեց գինը եւ շուկան հստակ բավական ազատականացվել էր, բայց մենք վերջին մի քանի ամիսներին ունեցել ենք բանանի բավական լուրջ այդպես գնաճ, եւ այս ծրագրում դուք շատ հստակ տոկոսային հարաբերության եւ շատ իսկապես շատ կարեւոր է այսպես եւ նաեւ հենց այս թվերով եւ տոկոսներով ընդհանրապես նաեւ հանրայնացնել, եւ շատ կարեւոր էր, որ նաեւ մենք սա տեսանք, բայց որքանով այս պրոցեսը իրապես անշրջելի է, սա ինձ համար շատ կարևոր է, եւ արտահանման մի փոքր թվերից կուզեի որ խոսել, խոսեիք, որովհետեւ մենք մի քանի այդպես այդ առումով փաստաթուղթը մի քիչ կարծես թերի է, կամ գուցե ես ինչ որ բան չեմ տեսել, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ ձեր առաջին հարցը, արդյոք մենք ազգային ժողով ենք բերում այն փաթեթը, որ նաև երաշխավորեր ընդհացակարգերի պարզեցում չէ։ Քննարկում եղել է այդ հարցի շուրջ, կառավարության մոտեցումը հետևյալն է, կգա նույնիսկ կառավարության կողմից դիազուրված պաշտոնյան կպարզաբանի, բայց մոտեցումը եղել է հետևյալը, որ այն փոփոխությունները, որոնք շտապեն և որոնց չի կարելի պահել, մինչև մենք բոլոր հարցերի լավագույն պատասխանները կիմանանք, մենք բերենք ազգային ժողով, քննարկենք, հաստատենք, բայց հետո նաև կբերենք այն փոփոխությունները, որոնք ձեր կողմից կարևորագույն հարց են նաև հարցի են պատասխանելու, դա պարզեցումն է։ Եվ գիտեք, հարկային, ես ինձ թույլ տամ մի քիչ խոսեմ այդ մասին, հարկային քաղաքականության մեջ կա այսպիսի ընտրություն, կամ պետք է լինես պարզ, բայց անարդար, կամ պետք է լինես բարդ և արդար։ Այսինքն հարկային կարգավորումները որպես կանոն տեսության մեջ այդպես են ներկայանում, այն կառավարությունները, որոնք ձգտում են պարզությունների, իրենք արդարությունը պետք է անտեսեն։ Բերեմ օրինակ, շրջանառության հարկը իր կիրառության եղանակով պարզ հարկատեսակ է, բայց շատ անարդար հարկատեսակ է, որովհետև կախված այն բանից, թե այդ հարկատեսակը շրջանառության նկատմամբ կիրառվում է ավելի շատ աշխատատար կամ ավելացված արժեք պարունակող ճյուղի նկատմամբ, թե ավելի քիչ, հարկային բեռը եկամուտ ստացողի նկատմամբ տարբեր է։ Օրինակ, հիշում եք, երբ որ այս փաթեթը սկզբնապես քննարկվեց, կառավարությունը ուներ այդպիսի ենթադրություն, որ մասնագիտական գործունեության տեսակներ կան, ես չեմ ուզում նորից հեշտեմ, որ այդ մասնագիտական համայնքին իմ դեմ չանեմ, բայց կան մասնագիտական գործունեության տեսակներ, որոնք եթե հարկվում են պարզեցված կամ շուրջ հարկով, այդ 5%-ով, դա իրենց համար հավասարեցվում է եկամտահարկի, և պարզվում է, որ դուք, ես, մյուսները իրենց եկամտային հարկը պետք է վճարեն 20%-ով, իսկ մասնագիտությունների դեր որոշ մարդիկ, ովքեր իրենց հայտարարել են որպես փոքր բիզնես, պետք է հարկեն 5%-ով։ Հիմա դա արդար է, թե չէ։ Արդար չէ, բայց պարզ է։ Համապատասխանաբար միշտ այդ ընտրությունը կլինի, և եթե, բայց ձեր հարցում ուրիշ կարևոր ասպեկտ էլ կար, միայն այնտեղ չի բարդ, որտեղ որ պայմանավորված է այդպիսի մոտեցում, այդ ուղղակի կարգավորները երբեմն այնպես են նկարագրված, էլի այնպիսի լեզվով են նկարագրված, որ մարդ կարդում չի հասկանում այդտեղ ինչ պիտի անի հիմա, այդտեղ անելու բան վստահաբար կա, և ես կարծում եմ, որ մի փուլ մենք դեռ աշխատելու ենք, որ ձեր հարցի պատասխանը տանք։ Երկրորդ ձեր, ես ուղղակի մի դիտարկում անեմ, դա նաև եկեք ընդունենք, որ ինչ որտեղ արված է դիտավորյալ, որպեսզի մարդուն խճճեն վարչարության մեջ, և մարդը ծախսելով ժամանակ, որը էլի արժի փող, ուղղակի փորձելով
քիչ ժամանակ ծախսել, ավելի քիչ, բայց անօրինական վճարով ազատվել այդ ծախսատար վարչարությունից։ Չեմ համաձայնվել, պարոն Յովեն։ Ես ասեմ ինչի, որովհետև ես 10 տարի իմ մասնագիտական գործնական ընթացքում եղել եմ այն մարդկանցից մեկը, ով օրենքագրեր ֆինանսների նախարարությունում եւ հարկային օրենքներ է գրել։ Այսինքն ես երբեւե որևէ չարամիտ ձևակերպում ինձ թույլ չեմ տվել, ուղղակի իրավաբան չեմ եղել եւ բարդ դեզով փոխել։ Եվ արդյունքում ստացվել են չարամիտ ձևակերպումներ։ Այդ այդ մարդիկ, ովքեր կարող են չարամիտ ձևակերպումներ տալ, իրենք օրենքներ գրելու կամ օրենքի նախագիծ նախագծելու իրավունքներ չեն ունեցել։ Այսինքն տեղի ունի հակառակը, ես ձեզ ուզում եմ վստահեցնել այս հարցում, տեղի ունի ոչ թե չարամտություն, այլ տեղի ունի կոմպետենտության կամ բավարար չափով պարզ գրելու կարողության պակաս։ Եվ որովհետև ես հիշում եմ նորից այդ տարիները, օրենքի նախագիծը գրում էր ոչ իրավաբան, ես իրավաբան չեմ եղել, բայց բազմաթիվ նախագծեր, որոնք 97 թվականներին ընդունված շահութարգ, եկամտահարկ, հաստատագրված վճարների մասին օրենքի նախագիծ, անձամբ իմ ձեռքով շարադրել եմ, եւ ես կարծում եմ վատ եմ շարադրել նաեւ այն ժամանակ, որովհետև ես չունեի իրավական գիտելիքները, որոնք պետք է երաշխավորեին, որ շարադրանքը լիներ լավագույնը, բայց դա ժամանակի արդյունք է, եթե լինում են լավ որակի իրավաբանական ծառայություններ, մենք ստանում ենք այնպիսի օրենքի նախագիծ, որ մշակված է, այդ տարընթերցումները հանված են, հստակեցված, հղկված է, եւ մենք չենք ունենում այն խնդիրները, որոնք ի հայտ են գալիս կիրառության ժամանակ։ Պատասխանը հուսով եմ դա է։ Ձեր մյուս հարցերին եմ ուզում պատասխանել, արդյոք մենաշնորհային երևույթները անշրջելիորեն վերացնելու կամքը կա, կարծում եմ, եւ մեխանիզմները դուք ասեցիք, եւ մեխանիզմները ասեցիք, այո, ցավոք մեխանիզմները ինստիտուցիոնալ չեն, եւ դուք էլ գիտեք, որ այսօր դեռ ինստիտուցիոնալ չեն, ինչը նշանակում է, էլի մեկ օրինակ բերեմ, հա, որպեսզի իրար հետ խոսելուց մենք համաձայնենք։ Ենթադրենք կարճ ժամանակում մեկին ասում են, դու էլ նայ, չբերես այդքան շատ, որովհետև դու բերմես ամբողջ ճուկայի 100%, ասում հենա վաղվանից բերում եմ 40%-ը, բերում եմ 40%-ը, մնացածները բերում են մնացած 60%-ը, բայց այս 40%-ը բերողն ենց ֆինանսական ուժի ատիրապետում, որ գները սահմանման ենց, որ այդ 60%-ը բերող փոշմանմա, որ բերել է, որովհետև իր կատարած ծախսերը այդ 60%-ը բերելու վրա ավելի շատ են, քան ինքինը, որը ձևավորվել է շուկայում, այն 40% եղած քանակի, ես չեմ ուզում ասել, չեմ կարող ասել, իմ գիտելիքները բավարար չեն։ Ես ուզում եմ ասել, որ տեսեք, պետական կառավարման համակարգում միշտ այդ խնդիրը կա, պետական մեխանիզմները երբեք ճկուն եւ արագաշարժ չեն լինում, այսինքն եթե դուք անգամ ունենում եք կանխավարկած, այդ կանխավարկածով գնում եք առաջ, ռիսկա որ կսխալվեք, եւ եթե ունեք նույնիսկ մեխանիզմներ, այդ մեխանիզմները աշխատացնելու արագության հարցում պետք է շատ ջան գործադրեք, իրենք էլ պիտի դառնան ինստիտուցիոնալ, որ հենց նման երևույթ նկատմամբ ինքը միանգամից սկսի մեխանիզմը աշխատել։ Ցավոք, մենք այդ երկրորդը դեռ չունենք, բայց պիտի ձգտենք ունենալ հենց երկրորդը, այսինքն պետք է ունենանք այնպիսի մեխանիզմներ, ինստիտուցիոնալ մեխանիզմներ, որ երբ որ ազդակը կա, ինքը սկսի աշխատել, անկախ նրանից վերջում ենթադրությունը կհաստատի թե չէ։ Հա, եւ ձեր երրորդ հարցը, եւ դա ժամանակի պահանջել, ուզում եմ ասել, ձեր երրորդ հարցն էլ շատ հետաքրքիր ու կարևոր, արտահանումը, հա, արտահանել ենք 2 միլիարդ 420 միլիոն դոլար 2018 թվականի արդյունքներով, որը նախորդ տարվա նկատմամբ մոտավորապես ըստ նախնական թվերի 7% էր գրված, որ թվի կարգն եմ ասում, կարող եմ իմ թվերը ճշտել ասել ձեզ, 7-8, հա, չէ, 7-8, հեսա տեղեկանք ունեմ ձեռքին, 7-8%-ով է աճած եղել, երկու փոփոխություն շատ է ազդել արտահանման թվի վրա, 18 թվականի առաջին տարիներ, որ թեղուտը չաշխատեց, ամբողջ տարվա ընթացքում 2 ամիս աշխատեց ու չաշխատեց, եւ տարվա ընթացքում Արմենիան երկու խնդիր ունեցավ, կապված ամերիկյան եւ եվրոպական շուկաների հետ, այն սանկցիաներով պայմանավորված, ռուսական կողմին էին ուղված, բայց ազդում էին Արմենիայի վրա, եւ Ալավերդ Ձուդանը տարեվերջին կանգնեց, 3 ամսից սկսած, հոկտեմբերի ամսից սկսած չաշխատեց։ Այսինքն եթե մենք այս խտանյութերի եւ մետաղական, այսպես ասած, երկու ձեռնարկությունների ազդեցությունը հանենք, մի 15%-ով աճ կլիներ հավասար այլ պայմաններում, կամ կձգտեր մոտավորապես, այսինքն արտաքին վիճակ է փոխվել, մի քանի թվեր ճշգրտվել են, եւ դրա հաշվի, հա, բանզի գիններ իջավ նախորդ տարվա նկատմամբ, այո,
Պղնձի գները տատանողական են շատ, եւ նաեւ նախորդ տարին իր նախորդ տարվա նկատմամբ բարձր արտահանում էին ունեցել, որովհետեւ այդ գներն էին աճել դեղականորեն 2016-ի համեմատությամբ, եւ այս բոլոր երևույթները պետք է ըստ էության հասկացվեն։ Մենք ունեցանք նաեւ լավ երևույթներ 2018 թվականի ընթացքում, մի քանի ապրանքատեսակներ կան, որոնք մեզ զարմացնում ու եւ ուրախացնում են։ Grand Candy-ն սկսեց 50%-ով ավելի շատ շոկոլադ արտահանել։ Ինչի եմ սա շեշտում, որովհետեւ այս տեղական արտադրողը նրանցից չի, որ փոքր քայլ են անում, հետո վախենում, հետ են քաշվում։ Այսինքն իրենք եթե գնացին այդ ուղությամբ, եւ ես որոշակի տեղեկություններ ունեմ, որ կհավորեն ամենաժամանակակից լաբորատորիա, որը նպատակ ունի եվրոպական չափանիշներին համապատասխան որակի ստանդարտ ապահովի իր արտադրության ներսում, որ ինքը հետո չգնա ստուգի իր արտադրանքի որակը, հասկանա, որ թերեր կամ 3 ամիս կորցնի, փորձի ուղղել ինչ որ մի բան, փորձում է ընթացքի ուղղությամբ, էլ 50%-ը ուղղությամբ արտադրում, հա, այդ նաև ասում են, որ պանդան Չինաստան են տանելու, ու եթե դա դե ես այդ մանրամասները արդեն չգիտեմ, որտեղ մի քիչ շուտ եմ խոսել հետները, բայց սրանք երևույթներ են, որ նշանակում են, որ մենք նենց մի դաշտ է բացվում այդտեղ, որ իրենք կարտադրեն ու կարտադրեն, իրենք դրան էլ գիտեն։ Մյուսը թարմ պտուղ բանջարեղենն է եղել, միրգ բանջարեղենն է, նորից 50%-անոց աճ արձանագրել նախորդ տարվա նկատմամբ։ Այստեղ մենք ունենք արդեն կայացած ջերմոցային տնտեսություններ, որոնք ունեն կայուն շուկա և լավ գործընկերային հարաբերություններ իրենց մյուս կողմում։ Ռուսաստանն է, դա որոշակիորեն ռիսկ է պարունակում, որովհետև այնտեղ արժութային ռիսկեր կան, Ռուսաստանը ինչով է վատ։ Վատանանով, որ չէ, ես վատ չեմ ասում, վատ ընդհանրապես, բայց երբ որ դուք մոնո շուկայից եք կախված, հա, ռիսկայինա, այսինքն կախված է ամբողջությամբ մեկ շուկայից, այնտեղ տեղի ունեցող ցանկացած փոփոխություն միանգամից ազդում է Հայաստանում եղած վիճակի վրա։ Բայց մյուս կողմից մեր ստրատեգիական գործընկերներն են, մեր բարեկամական շուկան է տնտեսական իմաստով, և այնտեղ կանխատեսելի է մեր տնտեսական սուբյեկտների համար, և նաև իրենց ռիսկերը կառավարելու ձևեր գիտեն, դա եմ ուզում հատկապես շեշտել։ Այդ տեսանկյունից պետք է մտածել, որ այդ երևույթը նույնպես կշարունակվի։ Տեքստիլն է աճել մոտավորապես 60%։ Ես մեկ այլ կապակցությամբ այդ հարցին պատասխանել եմ, իմ պատասխանը որպես կանոն ամենալավ պատասխանը չի, որ հնչում է հատկապես չէ, ուղղակի որպես փաստ ազդում է, թե չէ, եթե ազդում է տեսեք, երբ որ մենք արտահանում ենք, նշանակում է դրսի գները բարձրացել են, եւ արտահանել դարձել է ավելի շահավետ, քան ներսում վաճառել է։ Երբ որ մենք տանում ենք, դրսում ենք վաճառում, ներսի գները սկսում են բարձրանալ, գալ մոտավորապես ձգտել դրան։ Ես ուզում եմ հիշեցնել ոչխարի մսի օրինակը, որ գնում էր դեպի հարավային շուկաներ, ինչ տեղի ունեցավ, հենց մենք հասկացանք, որ կարող ենք արտահանել ոչխարի մեջ, որոշեցինք, որ դա պետք է արտահանել ոչ թե վաճառել Հայաստանում, չէ, Հայաստանի շուկան միանգամից դարձավ այդ գնով, բողոքեցին մեզ հայրենակիցները, ասացին, որ դա արդար չի, որովհետև առաջ կարողանում էին 2000 դրամով առնել, հիմա 4000 դրամ է դարձել, դժվարանում են առնել, բայց մյուս կողմից պետք է հասկանանք, որ դա հնարավորություն է, որ գյուղացիական տնտեսությունները էապես շատ եկամուտներ ստանան։ Եվ մենք այս գների հավասարեցումից չպետք է վախենանք, մեր գները պետք է միշտ լինեն հավասար դրսի գների հետ, դա որոշ դեպքերում այս սպառողական հնարավորությունները կկրճատի, բայց մեր եկամտային հնարավորությունները կավելացնի։ Եվ պարտադիր չի, որ մենք նույն մարդն ենք, այսինքն մենք միտեղ գյուղացի ենք, որ վաճառում է այդ ոչխարի միսը և ստանում է բարձր եկամուտներ, միտեղ քաղաքացի ենք, որ նույն աշխատավարձն է ստանում, միսը թանկարում, բայց տուժում է, այսինքն էլի տուժողներն ու շահողները տարբեր են, բայց տնտեսությունը ընդհանուր առմամբ ավելի շահեկան վիճակում է գտնվում։